Ով է այն հավատարիմ և իմաստուն տնտեսը, որը Տերը կարգեց իր տնտեսության վրա։ Ինչ է նշանակում հավատարիմ և իմաստուն, ասում է Սուրբ Գրիգոր Տաթևացի։ Հավատարիմ նշանակում է հավատ ունեցող։ Հավատարմություն առանց հավատքի ուժ, զորություն, կարողություն չունի։ Իմաստուն է այն մարդը, ով կարողանում է իր հավատը իրագործել կյանքում։ Հավատարիմ իմաստուն նշանակում է հավատ և բարի գործեր ունեցող մարդ։ Հավատը ինչ է։ Հավատքը մանանեխի հատիկն է, ասում են մեր Տերնա ավետարանը։ Երբ որ սերմանվում է մարդու մեջ, սկսում է աճել, կամաց-կամաց արմատներ է գցում, հետո ցողուն է դառնում, հետո ծառ է դառնում, հետո ճյուղեր, հետո նոր քաղցր պտում։ Տեսեք ինչքան ճանապարհ է անցնում, որ մանանեխը դառնում է ծառ։ Ուրեմն հավատը մանանեխի հատիկն է, հավատարմությունը ծառն է, որ անընդհատ պտուղ է տալիս։ Հավատարմությունը միանգամից չի գալիս, հավատարմությունը սկսում է մանանեխի հատիկից, սկսում է հավատից, հավատ ընծայել տիրոջը, հավատալ տիրոջը։ Եվ դու հարատևում ես հավատքի մեջ և քո այդ մանանեխի հատիկը տառնում է ամուր ծառ, անընդհատ պտուղ է տալիս, այսինքն դա դառնում է հավատարմություն Աստուծո հանդեպ։ Սա է հավատարիմ և իմաստուն տնտեսը, որ փոքրիկ մանանեխի հատիկից դարձել է մեծ ծառ և քաղցր պտուղներ է միշտ տալիս։ Չի կարող բարի ծառը չար պտուղ տալ, ասում է մեր Տերն ավետարանում։ Այսինքն այդ մանանեխի հատիկը, որ մեծ ծառ է դարձել ու պտղաբեր է, չի կարող բարի ծառը չար պտուղ տալ, որտեղ անընդհատ ինքը բարիք է բխեցնում, հավատարմությունը դառնում է էություն, դառնում է վարքագիծ։ Հավատարիմ մարդը չի կարող անհավատարիմ լինել, եթե ինքը ամբողջովին նվիրվել է տիրոջը։ Ուրեմն հավատարիմ և իմաստուն տնտեսը նշանակում է Աստուծո հանդեպ հավատ և բարի գործեր ունեցող մարդ, և իր բարի ծառն էլ միշտ բարի պտուղներ է տալիս։